Սիրելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106.5 հաճախականության վրա են ձեր ռադիո ընդունիչները։ Մենք սկսում ենք Բիզնեսը Մանթաշյանցի հետ հաղորդաշարը։ Հիշեցնեմ, սա Վարամ Միրաքյանի հեղինակային հաղորդաշարն է, ով առաջին խոսափողի մոտ է, եւ ես, Դավիթ Խումարյանը, երկրորդ խոսափողի մոտ եմ։ Ողջույն, Վարամ։ Ողջույն, Դավիթ ջան։ Մենք շարունակում ենք քննարկել հայ-ռուսական առևտրային ճգնաժամը։ Ճգնաժամ է, չէ՞, իրականում։ Նախ գնահատական տանք, ոնց որ հետո շարունակենք։ Հա, նախկինում այս մասշտաբի չի եղել, հա, կարելի է ձևակերպել որպես ճգնաժամ։ Կանխատեսելի ճգնաժամ, այսպես եկեք ասենք, որովհետև ըստ էության կանխատեսել էր Ռուսաստանը, անընդհատ զգուշացնում էր, ասենք, քանի տարի է զգուշացնում է, պրոֆիլակտիկ արգելում է ինչ-որ ապրանքների մուտքը, պրոֆիլակտիկ, ասենք, ըստ բան է, էլի ցանկությունների բան, բայց մեկը էլի մենք ոնց որ պատրաստ չէինք։ Այդ շատ լավ է, որ դուք ասացիք, որ ինքը կանխատեսելի էր։ Հիմա հասկանանք ում համար էր կանխատեսելի։ Արդյոք գործարար համայնքի համար կանխատեսելի էր, արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարության համար կանխատեսելի էր, որովհետև կանխատեսելիության իմաստը ինչ-որ հակադարձ գործողություններ կատարելն է, չէ՞, եթե կանխատեսում ես, որ սենց բան պիտի լինի, պիտի փորձես շտկես ինչ-որ մի ձևի։ Այդ չեմ կարող ասեմ ինչից է, բայց մեր մոտ միշտ ոնց որ ամեն ինչ վերջի պահին է արվում։ Նույն բանի հետ, Վովա Վարտանովի հետ մի քանի օր առաջ խոսում էի, ասում է, դե մեր լավագույն բարեկամները ադրբեջանցիներն են, հենց կրակում են, հայերը զանգվածային գալիս են բան պարապելու, հա, ու պարապելու, որ գնան պատերազմ, որ չեն կրակում, բոլորս տենց ոնց որ Կասկադի սրճարաններում ենք ժամանակ անցկացնում։ Այդ չգիտեմ ոնց է, այդ մեր ֆենոմենը, ամեն ինչ թողում ենք վերջի պահին անելու։ Նույնն էլ այստեղ ինձ թվում է վերաբերում է եւ գործարարներին, եւ պետությանը։ Ես առնվազն հիշում էի, որ ասենք նույն, ասենք Վահան Քերոբյանը, երբ որ էկոնոմիկայի նախարար էր, ինքը օրինակ մի անգամ էլի տենց հերթական ճգնաժամի ժամանակ էլի ֆուրեր չէին թողում, էլի ինչ որ խնդիրներ բանում, Վահանը ասեց՝ ժողովուրդ ջան, գնացեք գտեք ուրիշ շուկաներ, Եվրոպա գտեք։ Սկսեք գտնել Եվրոպա։ Տարբերակ չկա ուրիշ, այդ 3 տարի առաջ էր մոտավորապես էլի։ Ու այդ հանդիպման ովքեր որ կային, իրենց ոչ մեկը չգնացին եվրոպական շուկաներ գտնելու։ Այդ բանը կա էլի, որ միշտ մտածում ենք, որ չի լինի վատագույնը, բայց դե լինելու է վատագույնը։ Հատկապես երբ որ չես մտածում, որ չի լինելու։ Իսկ ինչի՞ չեն գտնում եվրոպական շուկաներ, հասկանանք էլի, այսինքն ես օրինակ գործարարների հետ խոսացել եմ այդ թեմայով։ Իրանք ասում են, որ եվրոպական շուկան դժվար շուկա է, հայկական ապրանքը անհասկանալի ապրանք է եվրոպական շուկայի համար ու դրա համար առանձնահատուկ շատ ներդրումներ են պետք։ Տեսեք, եթե մի քանի մասերի պետք է բաժանենք էլի, այսինքն հայկական ապրանք ասելով, դե պտուղ, բանջարեղեն, ծաղիկ եւ այլն եւ այլն, այսինքն գյուղապրանք, գյուղապրանք եւ վերամշակված ապրանք եւ խմիչքներ, կարելի ասենց երեք ալկոհոլ, ալկոհոլ, երեք մասի պետք է բաժանել։ Տեսեք, գյուղապրանքը սովորաբար որ Ռուսաստան գնում էր, ուր է գնում, գնում էր Food City մեծամասնությամբ։ Մեծ ընկերություններ կան, մեկ-երկու, որ միանգամից ցանցեր հետ էին աշխատում։ Հիմնականում գնում էր Food City, Food City-ում ինչ է, շուկա է Food City, դասական շուկա, մեր Մեյմանդարի նման, բայց մեծ։ Գնում էր Food City, Food City-ում արդեն մեծածախ այդ բաները, թուրքերը, ազերները կամ, չգիտեմ, տենց ինչ-որ այլ նման տիպ ազգեր վերցնում էին, իրենք վերավաճառում էին տարբեր տեղեր։ Ու վերավաճառում էին թանկ, շատ ավելի թանկ, քան օրինակ ուզբեկական ծիրանը 2-3 անգամ թանկ։ Այդ ու վաճառվում էր, ինչի հաշվին, որովհետև ավելի լավն էր ու բան կար, բրենդինգ, բրենդը լավն է հայկական, որ ասում ես, մարդիկ սպասում որ համեղ է լինելու։ Ի տարբերություն օրինակ ուզբեկական, չնայած ուզբեկական էլ նույն շալախը ստացել է հայկական, այստեղից տանելով, բան, ման տենց ինչ որ իրենց մոտ ստացել են այդ սորտերը, բայց մեկ այլի այդքան էլ լավ չեն։ Հա, իրենք էլի գրում են շալախ ուզբեկական, փակցերի մեջ հայկական ինչ որ տենց բաներ են գրում։ Հիմա ու թանկ է վաճառվում։ Հիմա իսկ Եվրոպան այդպես չի աշխատում սխեման։ Եվրոպան այդպես չի, իրանք, ասենք, ամբողջ ցիկլը պետք է հասկանան, ապրանքը որտեղից է գալիս, այդ բերողը պետք է սերտիֆիկացիա ստանա, սերտիֆիկացիա ստանալուց հետո պետք է պայմանագիր լինի ցանցերի հետ եւ այլն, եւ այլն, պարտավորություններ, բան, իսկ մեր գյուղացիները, որ տանում էին Food City ու հանձնում էին մեծամասամբ։ Գյուղացիները չէ, տանում Food City, այնտեղ արանքը էլի մարդիկ կային։ Հա, հա, մարդ կա, հիմնականում ոնց ամեն գյուղից մի հոգի կա, կամ գյուղից կամ մի քանի գյուղերից կամ շրջանից են տանում, չէ, Մասիսից պայմանական Պողոսը, ինքը իր սեփական այգիներ ունի, ասենք, չգիտեմ, 20 հեկտար, պլյուս մի քիչ ակտիվ տենց ոնց որ բան, հա, աշխուժ, կողքից էլ հավաքում է, հա, ինքը հավաքում է գյուղացիներից, մի տարի առաջ փողը տալիս կանխավճար կամ պայմանավորվում է նայած ում հետ ոնց, տենց հավաքում է գյուղացիներից, տանում հանձնում են տեղ, որ էլի ըստ էության գյուղացի ուղղակի հավաքում է մյուս գյուղացիներից։ Մեծ մասը այդպես է արտանվում, այդ մեր արտանման մեծ մասը այդպես է գյուղմթերքի։ Իսկ մեծ կան մեծ ընկերություններ, որոնք մեծ ներդրումներով մտել են, ասենք Սպայկան է բան եւ այլն, մի մի քանի այդպիսի ընկերություններ կան, իրենց մեխանիզմը ուրիշ է, իրենք հա ասում վաճառքի բաժինով, պայմանավորություններով, բան եւ այլն։ Եվ այդ նույն մեծ ընկերությունները համար համեմատաբար հեշտ կլինի մտնելը ռուսական շուկա։ Այսքան ժամանակ ինչի չեն մտել, այդ հասկանանք, էլի Վարան։ Հա, Տես, դու ինստիտուցիոնալ բիզնես կառույցի ներկայացուցիչ ես։ Տրամաբանությունը հետևյալն է, որ այն գործարարները, ովքեր որ քո հետ շփվում են, ունեն այն ընկալումը, որ ինստիտուցիոնալ պրոցեսը լավ բան է, որովհետև իրանք գոնե եկե միացել են ակումբին, այսինքն հասկանում են ինստիտուտի անհրաժեշտությունը։ Ոնց այդ մարդիկ, այսինքն մարդիկ, ովքեր որ հասկացել են, որ ակումբին միանալը ճիշտ է, տրամաբանական է եւ շահավետ է, այն ժամանակ, չգիտեմ, մի տարի առաջ, 3 տարի առաջ Վան Քերոբյանի հետ այդ խոսակցության արդյունքում չեն հասկացել, որ պետք է այլընտրանքային շուկաներ նայել։ Եթե օրինակ ասեմ իմ սուբյեկտիվ ծանոթների թեմայով, իրենք ոնց որ փորձում էին մտնել, բայց սեռետ։ Այսինքն իրենք ունեին ռուսական շուկային վաճառքներ, որը ստաբիլ իրենց եկամուտ էր բերում, ձեռետ նաև սկսում են հետաքրքրել Եվրոպայով։ Ահա, լավ, էս մարդուն հարցնեմ, են մեկին հարցնեմ, այս հայ էստեղ կա եւ այլն, հիմնականում հայերի միջոցով, հիմնականում հայերի միջոցով էլ ում ես գնում, հայկական խանութներ, ասենք նույն, ասում են մենք արտանեցինք ծիրան Ֆրանսիա, բայց իրականում մի Ֆրանսիան գնում, ֆրանսիական խանութ, ասենք 10 հատ հայկական խանութում է վաճառում այդ ծիրանով, վերջ էլ այդքան բան էլ, այսինքն բայց այնց աղմուկ ու տենց պաթոս կա։ Ու իրականում այս թեմայի, այսինքն խնդիրը դա որ մարդիկ ձեռետ էին զբաղվում, քանի որ այդ շուկան վաճառվում էր, ավելի հեշտ, ավելի լուծած, այսինքն չեն ուզում, չեն ուզել ներդրում անել, ասենք առանց այդ ուղղությամբ վրա մարդ գնալ, մասնակցել էքսպոների, բան եւ այլն, այդպես լայնամասշտաբ մուտք չի եղել։ Նորից ասում եմ, իմ սուբյեկտիվ շրջապատի ոնց որ բանը ֆիդբեքն է այդ էլի։ Ու ասեմ, որ նույնիսկ մարդիկ, որ կան, որ արտահանում էլ են, էլի այդպես ունեմ ծանոթներ, որ արտահանում են, ասենք, չգիտեմ, ռուսական շուկան իրենց 40%-ն է, 50%-ն է, բայց մեկը էլի որ 40%-ից զրկվում ես, այդ շատ մեծ բան է։ Ով որ դիվերսիֆիկացել է, հիմա մտքումս էլի հիշում եմ հյութ արտադրող բան տարբեր ընկերությունների, ովքեր որ դիվերսիֆիկացիա արել են, Միացյալ Նահանգներ են տանում, չգիտեմ, Եվրոպա, ասիական երկրներ եւ այլն, եւ այլն, ու բայց մեկը 40-50%-ը ռուսական շուկան է, ու էլի որ դու 50%-ից զրկվում ես, ինչքան էլ դիվերսիֆիկացիա, հա, ու այս դեպքում, այսինքն որ հասցնես նրան, որ ռուսական շուկան լինի իմ շրջանառության 10%-ը, որ իմ վրա այդքան չզգացվի, դա էլ ոնց որ մի քիչ արդեն ֆանտաստիկայի ժանրից էլի, հա։ Այնց որ տենց էլի պատճառները բազմաթիվ են, մեր մոտ էլ բան կա էլի, ու ստեղ երկու ծայրահեղացված թեմա կա, քանի որ շատ քաղաքականացված է։ Մի մասը ընդդիմություն ասում է վերջ, Հայաստանը գնաց, ոչնչացավ, վերջ, էլ հեսա գյուղատնտեսությունը 300,000 մարդ գյուղատնտեսությամբ զբաղվող կմնան պարապ եւ այլն եւ այլն եւ այլն, տենց չափազանցված ապոկալիպսիկ սցենարներ են ասում, իսկ իշխանությունն էլ հակառակը շատ դրական, հա, 15,000 հատ, հա, 15,000 հատ բան ենք ուղարկել Եվրոպա, հա, ծաղիկ, բայց ասենք Ռուսաստան 100 միլիոն հատ էին ուղարկում, էլի տենց համացուն, չէ՞։ Հա, ու հպարտանում ենք 15,000 հատ ուղարկել ենք Եվրոպա, բայց քանի որ մարդկանց մեծամասնություն չգիտի, որ 100 միլիոն հատ էին ուղարկում Ռուսաստան, այնց ասում են 15,000, հո, 15,000 ծաղիկը գնացել, բայց այդ պաթոսն էլ այդ կողմից է, էլի, որ կլուծենք հարցերը, կծախենք եւ այլն, հեսա կլուծվի բան, մյուս կողմից էլ այդ ծայրահեղությունն, ասին, երկու ծայրահեղությունների մեջ ենք, մի կողմից ասում են հեսա կատաստրոֆա է, հեսա մեռնելու է, մյուս կողմից էլ ասում են ոչ բան էլ չի լինելու, իրականում հեսա ավելի լավ է ալնելու, իրականում իրականությունը կարծում եմ մեջտեղն է, ինչպես միշտ, հա, բայց այդ մեջտեղը մեջտեղում է, մեջտեղը դեպի որ կողմ ավելի շատ կլինի, մեջտեղը դեպի այդ վատի կողմ կլինի, թե ավելի շատ դրականի, չգիտեմ, հուսամ ավելի շատ դրականի կողմ կլինի այդ մեջտեղը։ Վարան, վերջի տարիներին Հայաստանում գյուղատնտեսությանը, նամանավանդ արտահանող գյուղատնտեսությանը, կարծես թե պետությունը դոպինգ էր տալի, այսինքն կային ինչ-որ սուբվենցիոն ծրագրեր, տարբեր ինչ-որ շատ խոսում էին, որ եթե դուք ցեղական հորթեր բերեք, պետությունը չգիտեմ ինչ կանի, եթե ինտենսիվ այգիներ դնեք, այսպես կլինի, պետությունը կֆինանսավորի, կաջակցի, լիզինգ կլինի եւ այլն։ Այսինքն ինչ որ թեկուզ անտոկոս, բայց վարկային կամ ցածր տոկոսով վարկային միջոցներ են տրամադրվել գործարարներին արտադրական հզորությունները շատացնելու վրա։ Հիմա այդ տեղի ա ունեցել, մարդիկ հզորացրել են այդ հզորությունները շատացրել են, ծավալներ են տվել, հիմա իրանց արտահանման հիմնական շուկան մեծ հաշվով պետության պատճառով փակվել է, այսինքն մենք չենք արդարի ու անարդարը չենք հիմա քննարկում, հա, ինչ որ նեղ տեսանկյունից ենք նայում, առանց քաղաքականության, գեոքաղաքականությունը քննարկելու։ Հիմա ոնց որ դու մարդուն վարկ ես տվել, ասել ես հզորացի արտահանում արա, մարդը վարկը վերցրել է, հզորացել է, քո գործողությունների արդյունքում իր արտահանման ուղիները փակվել են կամ բարդացել են։ Հիմա պետությունը ոնց պիտի այդ մարդկանց հետ շփվի, ոնց պիտի այդ փողը հետ ստանա կամ չպիտի հետ ստանա կամ պիտի արտոնյալ պայմաններ տա այդ վարկերի մարման, ինչ պիտի ելնի այդ։ Այդ մասին խոսակցություն չի գնացել, բայց հա կարծում եմ, որ պետ էլ պետք է գնա, որովհետև այն ընկերությունները, որ էս դե իրականում նոր է սկսվել սեզոնը, հələ տաք են բոլորը, ասենք առաջի կորուստներն են եւ այլն եւ այլն, էլի առաջի խմբականակներն են թափում, չգիտեմ, ծաղիկների կամ սրա եւ այլն եւ այլն, ու այդ բանով դեռ նենց դեռ եղած ոնց որ պաուստային միջոցները հաստատ կդիմանան, հա, կբավարարեն, հա, բայց մի շրջան հետո եթե այս տենդենսը շարունակվի ու այդ 15,000 ծաղիկը չդառնա 15 միլիոնի կամ 150 միլիոնի ցանկալի է, երբ որ այդ 150 միլիոնը եթե չդառնա այդ 15,000 ծաղիկը, այդ ժամանակ նոր խնդիրները կառաջանան, այդ կլինի երևա առաջիկա ինձ թվում է 6 ամսվա ընթացքում մոտավորապես։ Մինչև տարվա վերջ մենք հա, կհասկանանք ինչ է կատարվում։ Հա, ու այդ ժամանակ երբ որ ու պետք է նայել, ամփոփել ու եթե այն ընկերությունները, ովքեր որ ճգնաժամի տակից դուրս չեն եկել ու չեն գտել այդ եվրոպական շուկաները կամ այլ չինական շուկաները, պետք է պարտադիր իրենց ինչ-որ նորից սուբվենցիոն ծրագրով փրկել այդ ընկերությունները, որովհետև գյուղատնտեսական ոլորտի բազմաթիվ ընկերություններ, որոնք տասնամյակները պետք է այդպիսի ընկերություն կայացնելու համար, իրենք կարող են մի տարվա մեջ դուրս գալ, սննկանալ, դուրս գալ շուկայից, այդ հա շատ մեծ կորուստ կլինի ու շատ թանկ կորուստ կլինի մեր պետության համար, որովհետև նույն չմուծված վարկերի տեսքով, սնանկացած ընկերությունների տեսքով, ազատ աշխատատեղերի տեսքով եւ այլն, այլն։ Դրա համար, այսինքն առաջի քայլով ոնց որ պետությունը բերքի սուբվենցիոն ծրագրեր անում, չէ, աջակցության ծրագրեր անում բերքին, բանը գնում են բերք, բան 4 միլիարդ, եթե չեմ սխալվում, 4 միլիարդի աջակցություն եղավ, որը հիշենք, որ արտանում 1 միլիարդ 200 միլիոն դոլար է բանում դեպի Ռուսաստան, իսկ աջակցությունը եղել է 11-12 միլիոն դոլարի մոտավորապես, էլի։ Այսինքն տենց բան որ պատկերացնենք, հա, ով YouTube-ով է նայում, թող հետ տա մի հատ էլ լսի, էլի, թվերը։ Չէ, բայց այս առայժմ աջակցությունը, մի ընթացքում այս աջակցությունը բան կլինի, էլի, կարծում եմ կմեծանա, բայց մեկ է, էլի ոնց որ բան չեն, էլի, իրար ոնց որ համարժեք չեն այս լուծումները։ Ես մեկը հավատում եմ, որ այս հնարավոր է, որ արագ կարանք մենք գտնել այլ շուկաներ, արագ ասելով նկատի ունեմ գոնե 1 տարի։ Հիմա նույն հասարակ պրիմիտիվ օրինակ բերեմ մեր փորձից, չէ, մենք բան արեցինք, որ երկու շաբաթ առաջ Լեհաստանից խումբ էր եղել գործարարները, որ հրավիրել էինք Հայաստան ու երկու շաբաթ առաջ էր։ Այդ ժամանակ մեկը սուպերմարկետների ցանց ուներ Լեհաստանում 2200 հատ, հայտարարեց, որ հա ես կընդունեմ հայկական ծիրան, ապրանք, հա, ու այդ բանը երբ որ էի տակ, մենք էլ այդ մասին մեր գործընկերներից մեկը մամուլին հայտարարեց, մենք տեսնում ամբողջ մամուլը այդ մասն է գրում։ Լեհաստանը ընդունում է հայկական ծիրաններ, բան, բայց ասենք այնց օդի մեջ խոսակցություն ա եղել այդ ամենը, բայց գնաց այդ պաթոսը միանգամից գնաց, որ հեսա Լեհաստանը գմբստում հայկական ծիրանը։ Հա, հիմա ասեմ, որ մինչև հիմա դեռ չի գնացել։ Երեկ խոսեցի, երեկ ոնց որ սերտիֆիկացիան ավարտում են, դե լավա որ մենք երկու շաբաթում կարողացանք կազմակերպենք, որ այդ ապրանքը սերտիֆիկացվի Global Gap ոնց որ սերտիֆիկացիան ստանա, այնտեղ որը որ սուպերմարկետների ցանցը պահանջում էր։ Հետո սերտիֆիկացիան պահանջնել ստանալուց հետո երկրորդ հարց գնայինն է, այդ առաջ կանգնել, որ պարզում է բավական ցածր գներով են ուզում, այդքան էլ բարձր չեն ուզում, որովհետև Մոսկվայի շուկայի նման չէ, որ ասեն հայկական շուկա ու հայկական ծիրան ու կարող են երկու անգամ թանկ վաճառեն կամ երեք անգամ։ Այնտեղ ոնց որ ասում ես հայկական ծիրան, ասում են դա իրան ոչինչ չի ասում։ Որն է Հայաստանը, որն է մեկ, իսկ Հայաստանը ինչ կապ ունի ծիրանը հետ, երկուս էլի, ասենք ոնց որ այդ երկու հարցն է առաջանում։ Ու հետևաբար այտենց հիմա այս գնայինը իրական ուզում ես եթերից առաջ մը զանգի ճիշտ այդ գնային հարցը լուծվեց թե չէ, որովհետև այտենց ֆիդբեք լսեցի, որ հա, այդտեղ էլ մենք խնդիր ունենք գնային հարցում էլ, ու բայց հա պլյուս այն ճանապարհը, որ մի 10 օր կհասնի Եվրոպա եւ այլն, էլի, այսինքն դա էլ է փորձություն մեր ծիրանների համար, բայց տես էս իրականությունը, բայց երկու շաբաթ առաջ պայթեց ամբողջ մամուլը, որ հայկական ծիրան հեսա կընդունեն լեհերը, հա, այսինքն այդ իրականում հենց այդ է խնդիրն էլի, իրականության ու բանի մամուլի ու պաթոսի ոնց որ տարբերությունը այդ է, որ հա մի կողմից sense ոնց որ պայթումը տարածվում է, հա մյուս կողմից էլ մյուս չգիտեմ, ես էլի կարող միշտ տես տարօրինակ բան ասեմ, բայց դե սենց փորձությունները մեզ պետք են, որ մենք վերջը որոշենք դիվերսիֆիկացիա անենք մեր շուկաները, էլի, որովհետև ոնց հասկանում եմ, այն որ սենց կարճաժամկետ որ մեզ կտրում են, ասում են մի ամիս չեք ընդունում, երկու ամիս, ամեն բանից առաջ, ամեն ինչ որ թեմայից առաջ, ես հիշում եմ, որ կտրում են, նորից այդ այսօրպես հիշում եմ, Վահան Երոպյանը նախարար էր, ասաց շորջ ջան, գտեք ուրիշ տարբերակներ, ռուսական շուկան մեր համար փակվելու է։ 3 տարի առաջ ասաց։ Գտեք ուրիշ տարբերակ, փակվելու է մեկը, բայց շատ կարևոր է, էլի ամենայն հարգանքով պարոն Քերոբյանին։ Պետությունը տեղ անելու բան ունի, թե ինքը ուղղակի ասում է տեղյակ եղեք, որ փակվելու է։ Դե հա իհարկե ունի ու Այսինքն մենակ զգուշացնելով չէ, չէ, ամեն դեպքում պետությունը նախազգուշացնող մարմին չի, որ ասի դա ես զգուշացրել եմ, զբաղվեք ձեր Չէ, չէ, դե նույն, ասենք ես իրական չգիտեմ, ես չեմ հիշում այն ժամանակ ինչ էր արվում, բայց հիմա օրինակ այդ սուբսիդիաները բան չէ, ասենք գյուղատնտեսությամբ զբաղվողները ինչ թիվ ասում են, պետությունը գրում է, ասում է այդքան սուբվենցիա աջակցություն կտանք ձեզ, բան եւ այլն եւ այլն, էլի, այսինքն այդ առումով բանանում են, էլի, աջակցություն ցուցաբերում են։ Ուրիշ բանը որ շատ բաներ չեն կարող անեն։ Ես այդ մասին մի քանի անգամ ասել եմ, ասենք նույն օրինակ հիմնականում որ գնում ես այս տարբեր երկրներ, մեր նույն Ուկրաինա, չէ, աղմուկ բարձրացավ, տենց տարբեր ուր գնում է, գնում է հայկական համայնքի հետ, հայկական համայնքի միջոցով, այսինքն մի հատ ուժեղ հայ ունենք այնտեղ, որը լավ կապեր ունի, ասում է բերեք ես կընդունեմ այս ծաղիկը ու ինքը տանում ընդունում է, կամ էլ մեկը Եվրոպայում ինչ որ հայ դիստրիբյուտոր, մեկը Ամերիկայում եւ այլն, այս պայն դեռ գնում է հայկական ցանցի միջոցով է գնում։ Ցավոք սիրտի մենք Մանթեշյանց դեռ այնքան մեծ չենք, որ մասնակցեք դրան, հա, նույն աջակցում ենք նույն Լեհաստանի պրոյեկտը մերն էր, բայց հա, բայց ասենք Լեհաստանն է, չգիտեմ, Չեխիա եւ այլն, բայց ասենք չեն կարող միանգամից որ 20 երկրի հետ աշխատենք, 20 երկիր դիստրիբյուտորներ մոբիլիզացնենք, բան, դեռևս այդ ռեսուրս չունենք ցավոք սիրտի։ Հա, կունենանք, ինձ թվում է, տենց մի 3-4 տարուց այս տեմպով զարգանալու դեպքում կունենանք, որ արդեն մենք միանգամից կարանք անենք։ Պետությունը ոնց պետք է անի։ Պետությունը դեսպանատներ միջոցով պետք է անի, բայց դեսպաններն էլ չեն կարող անել։ Իրենք հիմնականում ոնց որ բանը դիվանագետներ են, որոշները նաև վատ դիվանագետներ են, որոշները բացարձակ դիվանագետ չեն մասնագիտությամբ, այսինքն դիվանագետներ չեն, կապ չեն ունեցել դրա հետ։ Հա, ընդհանրապես հա որպես քաղաքական բան ա եղել, գնահատական ա եղել։ Քաղաքական նշանակում ա եղել, այո։ Հա, իրենց նշանակումը ու հետևաբար ու շատերը այս վերջերս գնում է էլի, որ բան մի եղեք էլի, համայնքի հետ մի շփվեք, սփյուռքի հետ մի շփվեք, տենց մեսիջ կա էլի պետության կողմից, սփյուռքի հետ սփյուռքի նախարարը կշփվի, դեսպանները թող քաղաքական, հա, հա, թող դեսպանները իրենց քաղաքական գործունեությամբ զբաղվեն, այդ մեսիջը կա։ Հիմա հատկապես տենց էլ որ միշտ կտրվել են արդեն նաև համայնքից ու հիմա դեսպաններն էլ դեն պետք է փորձեն այդ հարաբերությունները հաստատեն, որը որ տենց շատ բանում կասկածում եմ, որ հա կստացվի, հա մեծ մասը մոտ չի ստացվի, այսինքն որոշ դեպքերում պետությունը չի կարողանում։ Այդ ուրիշ հարց է, որ օրինակ մի քիչ ավելի բարձր մակարդակով լինել, այսինքն նախագահների մակարդակով լիներ, որ ժողովուրդ ջան, եկեք Գերմանիայում, Գերմանիայի կանցլերի հետ շփումով, սենց է իրավիճակը, կամ Լեհաստանի, եկեք ձեր ցանցերը բացեք մեր առաջ, հա այդ ուրիշ բան էլի։ Ես եթե ես ճիշտ եմ հասկանում բիզնեսի բողոքը, մի հատ էս հարցն էլ քննարկենք, էլի, բիզնեսը դեռևս չի հասել ինչ-որ սուբվենցիոն ծրագրերի կամ փող ուզելուն։ Բիզնեսը ասում է, որ Եվրոպայում իր ապրանքը գնորդ չունի։ Մենք դրանից սկսեցինք, չէ՞, խոսել։ Օրինակ դու էլ օրինակ բերեցիր, ասեցիր, այ կա ծիրան ու կա հայկական ծիրան ու գինը եռապատիկ է, որովհետև Ռուսաստանում գիտեն, եթե ծիրանը հայկական է, ուրեմն լավն է, հետևաբար եռապատիկ է։ Դուրսը դրա մասին տեղյակ չեն։ Եթե պետությունը կարենա, այդ մի քիչ ավելի երկար պատմություն։ Եթե պետությունը կարենա այդ քո ասած պայ ձեռքբերման, պայ գնորդին գտնի, ես կարծում եմ բիզնեսը կգտնի միջոցները, ոնց վերականգնի արտադրությունը ու ոնց հասցնի, այսինքն այստեղ մեր խնդիրը գնորդն է, բիզնեսի պրոբլեմը գնորդն է։ Հա, համաձայն եմ։ Այդ պետք է լինի ինչ-որ քաղաքական բան, նույն կապերի միջոցով, նույն, չգիտեմ, ես այդ օրինակ բերում եմ, միշտ կարող պրիմիցիվ եմ բերում, բայց այդ հարցերը տենց էլ լուծվում են, էլի։ Ֆրանսիայի նախագահին ասվում է, որ բաները միջնորդի թող ցանցերը մի քիչ ավելի լավ վերաբերվեն, հա, ցանցերը ավելի լավ են վերաբերվում իրենց այդ ամեն ինչին, ու տենց արագացած պրոցեսներով գնում է այնտեղ, արտահանում է այն ապրանքները, որ որ համապատասխանում են կամ ինչ-որ շրջան է գնում համապատասխանելիության, ոնց որ մենք երկու շաբաթում այդ բան, հա, Global Gap սերտիֆիկատը հանեցինք, նույնը այդտեղ էլ, այսինքն ինչ որ շրջան հանում են, այդտեղ երկրորդ հարցն է առաջանում, որ շատ ապրանքատեսակներ եվրոպական շուկան չգիտի այդ ինչ է։ Հա, նույնն ասենք մեր սմբուկի խավիարը, օրինակ շատ կասկածում եմ, հայերեն ասած Բադրջանի էկրան։ Հա, շատ կասկածում եմ, որ Ֆրանսիայում գիտեն այդ ինչը կամ Գերմանիայում։ Հա, ճիշտ է, կարող Լեհաստանում կամ Չեխիայում իմանան, բայց հետսովետական որոշ երկրներում, բայց գլոբալ, այսինքն այդ երկրորդ հարցն էլ, որ մեր տեսականը պետք է փոխվի, իրականում կփոխվի, բայց մեծ պատվեր կա, եթե գա, բայց այդ հիշենք, չմոռանանք, որ ամեն դեպքում Եվրամիության շուկան 10 անգամ Ռուսաստան շուկայից մեծ է։ Ու 10 անգամ էլի, ասենք այնտեղ չեմ հիշում, 2 թե 3, 2 տրիլիոն կարծեմ ռուսականն է, երկուսից մի քիչ ավել, մոտ 150 200 էլ տրիլիոն բան եվրոպական շուկան։ Չէ, հա, չէ, 10 20 տրիլիոն մոտավորապես տենց էս ինչ որ մի բան, մի 10 անգամ, հա, բայց ահռելի են տարբերությունները։ Հա, 10 անգամ մեծ է, այդ չմոռանանք, էլի, որ այսինքն մենք որ չենք կարող այնտեղ վաճառենք, եթե թվում է թե օ, տես ռուսական շուկայում մանա այդ ինչ մեծ շուկա է եւ այլն, բայց 10 անգամ ավելի մեծ է ու 10 անգամ ավելի հեշտ մեր ապրանքը այդ նշանակում այնտեղ կվաճառվի, ուղղակի պետք է կարողանանք մտնենք։ Ինձ թվում է այդ մի եթե արագի մասին գնանք, արագ այդ տարբերակով պետք է լինի։ Հիմա օրինակ կան միջազգային կազմակերպություններ, մենք էլ օրինակ մի փոքր մասնակցել ենք այդ պրոցեսին, որոնք որ կազմակերպել են Եվրոպայից դիստրիբյուտորներ, ցանցերի տնօրեններ, տերեր, բան պետք է գան Հայաստան։ Ամենամոտ ժամկետը, որ եղել է, որ իրենք կարողացել են գան, դա հոկտեմբերն է։ Հիմա հոկտեմբերին գալու են պրոցեսը։ Սկսել են պրոցեսը 2-3 ամիս առաջ, ասենք, մոտավորապես։ Իսկ դա մոտ մի տարի 8 ամիս է տևում, որ կարողանաս դու ինչ որ լուրջ մարդկանց բերել Հայաստան։ Հա, որտեղ մարդիկ նայում են գրաֆիկով բանման, այդտեղ օրինակ խոսակցություն գնաց ավելի շուտ, դե ուրիշ տարբերակ չկա, զբաղված են, հոկտեմբերից շուտ չեն կարող։ Հիմա հա կարոս դու երկու հոգու համոզես բերես եւ այլն, դուք պատկերացրեք հոկտեմբերին իրենք եկան Հայաստան, գնացին ընկերություններով պատտվեցին, ծանոթացան ինչ-որ ընկերությունների ապրանքների հետ, հետո գնացին, հետո շարունակում են դեղից բանակցել եւ այլն եւ այլն, բանակցեցին, մի հատ էլ մերոնք գնացին այնտեղ հանդիպեցին, հետո ապրանք տեսան, հավանեցին, ասացին շիշը փոխեք, փոխեցին, սերտիֆիկատ ստացեք, ստացան սերտիֆիկատ եւ այլն, գնաց մի տարի էլ հա մինչեւ հաջորդ հոկտեմբերը, հետո հաջորդ դրանց հետո սկսեցին վերջ հավանեցին, ամեն ինչ օքեյ, ուղարկեցին պարոն, այսինքն երկու տարի հաջորդ տարվա վերջում լավագույն դեպքում, եթե մենք շատ արագ երկու տարվա պրոցես է, էլի երկու տարվա։ Ու հետեւաբար մենք ինչ անում ենք, պետք է շատ կայծակնային արագությամբ անենք այս պահին, էլի շատ կայծակնային, ասենք նույն, չգիտեմ, մեր վարչապետը զանգում է Մակրոնին, ասում է կազմակերպի, շատ պրիմիտիվ եմ ասում, շատ պրիմիտիվ եմ ասում, բայց այդպես է կարծում հարցերը լուծվելու, որ արագ պետք է կազմակերպենք, որ հայկական ապրանք մտնի ֆրանսիական ցանցեր, այնտեղ էլ իրենց կապերով այդ հարցը ինչ որ ձև լուծումը, որ գոնե մի քանի ամսվա մեջ, գոնե ասենք մի 6 ամսվա մեջ կարողանանք այդ ապրանքը հասցնենք այնտեղ։ Մենք 20-րդ րոպեն անցել ենք արդեն մեր հաղորդման, առաջարկում եմ փորձենք անշնորհակալ գործով զբաղվենք, կանխատեսենք լավագույն եւ վատագույն սցենարները իրավիճակի զարգացման մեր տեսանկյունից, հայ գործարարի տեսանկյունից, որը կլինի լավագույն սցենարը եւ որը կլինի վատագույն սցենարը։ Ինձ թվում է լավագույն սցենարը այն կլինի, որ մոտավորապես 1-ից 2 տարվա մեջ 1-ից 2, 2-ը 2 ամենայն հավանականությամբ այդ 1 միլիարդ, 1 միլիարդ 200 միլիոնի արտահանումը գյուղմթերքի, հայկական ապրանքների մենք կտեղափոխենք ուրիշ շուկաներ։ Նորից եմ ասում, պետք է երկու մասի բաժանենք իրականում, մենք անդադ խոսում ենք Եվրամիության մասին, բայց օրինակ խմիչքների համար Չինաստանը լավ։ Այսինքն ազատ առևտրի պայմանագիր է պետք Չինաստանի հետ, որ առանց մաքսատուրք մեր խմիչքները գնան այնտեղ, գինին։ Անցած հաղորդմանը խոսել ենք, վրացիները ունեն, լավ էլ օգտագործում են, Եվրամիությանը էլ ասում են էլի, որ վրացական գինու մեծ մասն էլ է Ռուսաստան գնում, մեկը։ Հա, դե ինչքան 300 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում։ Բանը ամեն դեպքում պայմանագիր Եվրամիության հետ ազատ առևտրի, պայմանագիր Չինաստանի հետ, առայժմ այդ երկուսը լինի, մեզ հերիք է, հա, մեկ էլ Միացյալ Նահանգները, եթե ինչ-որ բան ստացվի, ավելի լավ։ Ահա, այդ երեք պայմանագիրը կնքեցինք, որոշ ամեն երկրի հետ իր ապրանքների գծով, չես կարող դու ընդհանուր կնքես։ Հա, հա, չես կարող, այդ կլինի ԵԱՏՄ-ի նման, էլի, որ ամեն ինչ առանց մաքսատուրք, այդպես չի ստացվելու։ Հա, այդ կնքվեց, դրանից հետո կնքելուց հետո մեր արտահանումը գնաց նորից, այսինքն կնքվել է մոտավորապես մի տարի, արտահանումը վերականգնել է տես նույն Մակրոնին զանգելով բան։ Հա, հա, բոլոր ամենալավագույն սցենարներով արագներով էլի, հա, 1-ից 2 տարի ու տենց 2 տարվա մեջ մենք այդ 1.2 միլիարդը ուղղորդեցինք այլ շուկաներ։ 1-ից 2, այդ շատ լավագույն սցենար եմ ասում, երբ որ պետական այրերը տենց օպերատիվ աշխատեցին, մեր գործարարներն օպերատիվ աշխատեցին եւ այլն, այլն։ Ուստեղ իրականում առանց պետության չի կարող, էլի, ասենք ազատ առևտրի պայմանագիր չեն կարող բիզնեսները կնքել։ Հա, այդ լավ սցենարն է, վատ սցենարն այն է, որ մենք այդ ամեն ինչին կհասնենք, ասենք, չգիտեմ, 6 տարի հետո, 5 տարի հետո, 7 տարի հետո, այդ ընթացքում կմնա թե չի։ Հա, ընկերությունները կսնանկանան, քանի որ չեն կարող իրենց լիզինգը, թե 200% լիզինգը մեկը չեն կարող իրենց պարտավորությունները կատարեն, 300,000 մարդ է գյուղատնտեսության ոլորտում մեր մոտ զբաղված։ Այդ 300,000 մարդկանց վիճակ կծանրանա, իրենք էլ աշխատանք չեն ունենա, չգիտեմ, դաշտերում պտուղ բանջարեղեն են հավաքում կամ ինչ են անում եւ այլն, այդ աշխատանքը չեն ունենա, իրենց ոնց որ բանը կբարտան, կենսամակարդակ կընկնի, որ ընդհանուր կազդի տնտեսության վրա, զարգացման եւ այլն, այդպես այդ բացական լիքը հետևանքներով այդ էլ ոնց որ վատ սցենար է։ Ու այդ ամեն ինչը վերականգնելու համար այդ ընկերությունները, ովքեր գյուղատնտեսության ոլորտում աշխատում են եւ այլն, որ այդ ամեն ինչը վերականգնելու համար արդեն տասնյակ տարիներ է պետք լինելու մեզ, որովհետեւ մի տարում կամ երկու տարում դու տենց գյուղատնտեսական բաներ չես ստանա, էլի, հզորություններ, ճանապարհներ չես ստանա, ստանալ։ Տենց հա, ծանր աշխատանք է սպասվում իրականում, հա, ու տենց 1-2 տարի պետք է ուղղակի գիտակցեն, էլի, մը քաղաքական պրոցեսներն անցավ, մարդիկ կարող հանգստանան, էլ տենց չսկսեն այս ամառն էլ եկավ արձակուրդ եւ այլն, բայց ամեն ինչը նոր է հա, սկսվում։ Գյուղատնտեսության վրա հենց արձակուրդն ամենաակտիվ շրջանն է, էլի, ու տենց ծանր կլինի մեր համար։ Ճիշտ եմ, չէ՞, հասկանում, որ մեզ իրականում դժվար ժամանակներ են սպասում տնտեսությանն ու բիզնեսին ընդհանուր առմամբ, այսինքն այն ինչ որ այսօր մարքեթինգային գործիքներով մեզ բացատրում են, որ ամեն ինչ լավ է ալնելու, դեռ ահագին ժամանակ կա մինչև ամեն ինչ լավ լինելը։ Գիտեք ոնց, իրականում տենց միշտ կան անսպասելի իրավիճակներ ու սցենարներ, ու տենց հուսամ այս պահին էլ այդ ամեն ինչ տեղի կունենա, որովհետև ցանկացած իրավիճակում բան է, էլի, մեկ-մեկ, ասենք, ով կսպասեր, որ COVID-ից հետո, ասենք, ռուս-ուկրաինական պատերազմը այդքան դրական կազդեր մեր վրա, որ 12% տնտեսական աճ ունեցանք, էլի, ով կսպասեր։ Երկրիշ, այո։ Հա, դրա համար տենց էլի դժվար, էլի եկեք չկանխատեսենք, էլի տենց դժվար բաներ, ժամանակներ, եկեք չկանխատեսեք, որովհետև ամեն դեպքում իմ միջավայրում հիմնականում, որ էլի ասում եմ սուբյեկտիվ է, հիմնականում նենց չէ, որ նենց շատ է վատացել մարդկանց գործերը, նենց հիմնականում լավ է ու դեպի Դե հələ լավանում է։ շուտ է, Արամ ջան։ Հա, դե համաձայն եմ, հա։ Տարվա վերջում երևի թե կերևա։ Այսինքն տարվա վերջում կսկսի երևալ։ Հա, տեսնենք, հա, դες ոնց որ հա նախանշաններն են, էլի առաջի ծիծառնակներն են, տեսնենք ոնց կգնա այս բան ուղղությունը, բայց չեմ բացառում, որ նաև կարելի է բանակցել ինչ-որ տարբերակ գտնել, ամեն ինչ կորած Դե չի։ գոնե ռուսների հետ, հա, Հա, ինչ հա, որ մի ճանապարհ, ինչ-որ մի մի ապրանքների գծով կամ մի ինչ-որ բան դու բանի։ զիջես, մի բան իրանք զիջեն եւ այլն, այլն, լեսի միշտ կա այդ պրոցեսները, ասենք ցանկացած քաղաքական իրավիճակում էլ ոնց որ բանակցելու տեղերը միշտ կարելի է հասնել ու գտնել էլի բանակցելու ճանապարհներ։ Հուսամ այդ ճանապարհների ուղղությամբ գոնե բան կա, կգնա աշխատանք։ Ամրություն ու տոկունություն մաղթենք հայ գործարարներին, հերթական բարդ ժամանակահատվածն է մեր տնտեսության համար ու մանր միջինի համար երևի առավել սա բարդ է, գյուղատնտեսությամբ մեջ ներգրաված մարդկանց համար է շատ բարդ։ Հատկապես հա գյուղատնտեսությամբ։ Հուսանք, որ իրանք կհաջողեն, մենք էլ կշարունակենք հետևել իրադարձություններին, ըստ անհրաժեշտության նորից կքննարկենք այս թեման։ Վարամ Միրաքյանի հեղինակային հաղորդումն էիք դուք լսում, ով առաջի խոսափողի մոտ էր, Դավիթ Խումարյանը ձեզ համար վարեց երկրորդ խոսափողի մոտից։ Այսքանը կհանդիպենք։